Թարմացված լրահոսով եթեր է վերադարձել Renews-ը, ես Լիլիթ Մուրադյանն եմ, ողջույն սիրելի հայրենակիցներ։ Եվ այսպես վերջապես 3 երկար ու ձիգ նիստերից հետո որոշում կայացվեց, Տաշիշ կապիտալը զրկվեց հեծը կառավարելու լիցենզիայից։ Նախկին տնօրեն Ղազինյանի ելույթի ժամանակ է այսօր իրավիճակը լարվել, հետ ժամանակավոր կառավարիչ Ռոմանոս Պետրոսյանն է արձագանքել, պնդել, թե ելույթում վիրավորական ձևակերպումներ կան ու կոռեկտության կոչ է արել։ Նիստի վերջում լրագրողների հետ խոսել է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահ Մեսրոպ Մեսրոպյանը եւ նշել, որ առաջիկա 3 ամսում պետությունը սեփականատիրոջ կամ հետ տնօրենների խորհրդի հետ կսկսի բանակցել գույքի սեփականության իրավունքի փոխանցման վերաբերյալ։ Եթե այդ 3 ամսվա ընթացքում կողմերը չգան համաձայնության, ապա պետությունը կարող է գերակա շահի իրավունքով վերցնել սեփականության իրավունքը։ Այդ նոր կարգավիճակը այս պահին իմ մտքում առնվազն նշмарվում է 3 տարբերակ, թե որ ճանապարհով պետությունը կգնա, դա ժամանակը ցույց կտա։ Այսինքն տարբերակ 1 կարող են վաճառել այլ ընկերության, տարբերակ 2 կարող են կոնսորցիումով կառավարման տալ, պետությունը մասնաբաժին ունենա, կարող են պետական պահել, թե որ տարբերակը կլինի, դա ժամանակը ցույց կտա։ Այս պահին տաղավարում է իմ գործընկեր Մոնիկա Հարոյանը, որը ոչ միայն այսօր, այլև հեծին լիցենզիայից զրկելու այս երկարոձիգ նախորդ 2 օրերի քննարկումներին եւս հետևել է, ողջույն Մոնիկա։ Առաջին հարցը, որ հետաքրքրում է բոլորիս, այն է, թե այս փոփոխությունների արդյունքում ինչ է կատարվելու սովորական սպառողի կյանքում, արդյոք այս փոփոխությունը որևէ կերպ անդրադառնալու է սակագնի վրա ու արդյոք վերև կամ ներքև գինը փոփոխվելու է։ Դե ինձ թվում է հանրությանը հետաքրքրող միակ հարցն է այս պահին, լիցենզիայից զրկել, չզրկել, դա նրանց ընդհանրապես երևի թե չի հետաքրքրում։ Նշեմ, որ երկարաժամկետի վրա ինչ-որ փոփոխություններ հնարավոր են լինել, բայց հիմա այդ փոփոխությունների մասին խոսելը դեռ վաղ է։ Երկարաժամկետում հնարավոր են այդ փոփոխությունները, քանի որ հիմնականում խոսվում է ֆինանսական եւ տնտեսական խնդիրների մասին, բայց շտապում է մեր հեռուստադիտողին հանգստացնել, քանի որ սկզբնաժամկետում դեռ այդպիսի փոփոխություններ կարող են չլինել։ Այո, սպասումներ չունենան փաստորեն մարդիկ, համենայն դեպս կարճաժամկետում։ Հետո քննարկումների հիմնական թեման նաեւ այն է, թե արդյոք այս փոփոխությունը տնտեսական հիմք ունի, թե քաղաքական է։ Բնականաբար 2 կողմից էլ պնդումներ լսում ենք, բայց դու էլ ես թեմային շատ հետևում, դու ինչ փաստարկներ կներկայացնես։ Դե եկեք սկսենք ամենասկզբից, թե որտեղից սկսվեց այս ամենը, դե Սամվել Կարապետյանի հանրային խոսքերը, հետո դրանից հետո հենց Սամվել Կարապետյանի ձերբակալումը։ Իդեպ նշեմ, որ Սամվել Կարապետյանը հեծը ձեռք է բերել 2016 թվականին, հենց նախկին կառավարության խնդրանքով եւ միլիոնավոր դոլարների ներդրումներ է կատարել դրա արդիականացման համար, եւ այս 3 օր տևած նիստերի ժամանակ արդեն Արամ Օրբելյանը աշխատանքային օրենսգիրքներ մեջ բերում, ասում է խնդրում ենք թողեք տուն գնանք, այդքան արդեն նույնիսկ դադարեցնել, արդեն չէին խնդրում։ Այո, այս ամենը ես կարող եմ ասել, որ մասնավոր գույքի պետականացման մասին է։ Ու Սամվել Կարապետյանը նաև նշեմ, որ դիմել էր արբիտրաժային դատարան եւ արբիտրաժային դատարանի որոշումը, ինչպես նաև ոչ միայն արբիտրաժային դատարանի որոշումը, իշխանականներն ու ընդդիմադիրները շատ տարբեր կերպ են ներկայացնում։ Իշխանականները նշում են, որ սա հանրային շահի խնդիր էր, իսկ ընդդիմադիրները նշում են, որ արբիտրաժային դատարանի որոշումը իրանք այնպես էին ներկայացնում, որ այս գործողությունները պետք է դադարեցվեն եւ Սամվել Կարապետյանը պետք է դուրս գա կալանավայրից։ Այո, տարբեր կերպեր, հա, մեկնաբանվում, թե ով է հաղթել, այսպես ասած, արբիտրաժային դատարանը։ Տարբեր կերպ էին ներկայացնում։ Իդեպ նաև մենք մեր եթերներում շատ ենք անդրադարձել այս թեմային եւ այլ երկրներում նաև շատ նմանատիպ նախադեպեր են տեղի ունեցել ու դրա հիմնական վերջաբանը եղել է նա, որ պետականացրել են մասնավոր սեփականությունը եւ վաճառել են մեկ այլ սեփականին Սեփականատիրոջ, այո, կներեք, սեփականատիրոջը եւ մի ձեռքից ուղակի տվել են մյուս ձեռքին։ Հիմա չգիտեմ մեր դեպքում էս հեծի վերջաբանը որն է տեղի ունենալու, բայց հուսով եմ գոնե հոսանք ունենանք ամեն դեպքում։ Այո, իհարկե, այդպիսի
վատատեսական ամենայն դեպս չլինենք, այդ տարբերակների մասին ես հիշում եմ, որ Նիկոլ Փաշինյանն էլ էր ասում, որ երկու վարկած կա, թե ինչ տեղի կունենա, հա, կամ կմնա պետությանը, կամ էլ կհանձնվի մեկ այլ սեփականատիրոջ, ամենայն դեպս այո։ Մեսրոպ Մեսրոպյանը նույնպես խոսեց այդ թեմաների մասին եւ հենց իմ նշած, որ մի սեփականատիրոջից գնելը եւ մյուս սեփականատիրոջը վաճառելը հիմնական տարբերակներից մեկն է։ Շնորհակալ եմ Մոնիկա, մեր հեռուստադիտողին էլ ասեմ, որ այսօր երեկոյան արդեն կարող եք սպասել Մոնիկա Հայրոյանի ամբողջական ռեպորտաժի։ Անցնենք առաջ, թեժ կրքեր են վաղարշաբաթի երեկվա ընտրություններից հետո ԿՊ-ն գիշերը մեծ խնդությամբ է ընդունել հաղթանակի լուրը։ Իսկ Այբ Հաշինյանը վաղարշաբաթի ընտրությունները շտապել է կապել Մայրաթոռը Գարեգին երկրորդից ազատելու գործընթացի հետ, վաղարշաբաթիների քվեն համարելով աներկբա աջակցություն, թեև Գարեգին երկրորդը ամենայն հայոց կաթողիկոսն է։ Վարչապետը այս ընտրությունը կապում է նաև եկող տարվա խորհրդարանական ընտրությունների հետ։ Մի խոսքով ինչ-որ ինֆորմացիոն ֆոն է ստեղծվում, որ համայնքային այս հաղթանակով հաղթել են ամեն ինչ ու ամեն մեկին։ Իշխանական նախարարներից մեկն անգամ լրատվամիջոցների է ներառել հաղթվածների ցուցակում։ Մինչև այս մասին ավելի մանրամասն կլսեք իմ գործընկերոջ ռեպորտաժում, որն ի դեպ երեք ամբողջ օրը եղել է ընտրատեղամասերում ու ակտիվ լուսաբանել ընտրությունները, ես նաև նշեմ, թե ինչպես են այս գործընթացը տեսնում ընդդիմադիրները։ Ասում են, որ ոչ թե վաղարշաբաթցիների վստահության, այլ ընտրական մաթեմատիկայի արդյունքում է ԿՊ-ն հաղթել առանց որևէ մեկի հետ կոալիցիա կազմելու անհրաժեշտության։ Նախ ընտրություններին մասնակցել է միայն 45%-ը, ու այս 45%-ի 48.5%-ն է ձայնը տվել իշխանության թեկնածուին, որն ի դեպ նաև համայնքապետի ժամանակավոր պաշտոնակատարն էր։ Ըստ ընդդիմադիրների սա նշանակում է, որ մոտ 22%-ն է վստահում նորընտիր համայնքապետին, բայց նաև դրականի վրա են ուզում կենտրոնանալ հակաիշխանական դաշտում, ասում են գոնե այս ընտրություններից հետո ձերբակալություններ հավանաբար չեն լինի։ Ուր են կեցում։ Կենտրոնական շտաբ։ Ուր են կեցում, հələ այստեղենով է։ Ալեն Սիմոնյանի ասած, այս տղեն վաղարշաբաթի համայնքապետի ընտրություններում հաղթել է, ստանալով ձայների 48.5%-ը։ Կեսգիշերին Հայաստանի տարբեր շրջաններից եկած թիմակիցները լուրն իմացել, ծափերով, վանկարկումներով ու դհոլ զուռնայով էին դիմավորում Մեխակյանին։ Քվեների 31.9%-ն է ստացել ընդդիմադիր հաղթանակ դաշինքը, Մայր Հայաստանը 5.4% է ստացել վաղարշաբաթ խոշորացված համայնքում։ Բոլորովին վերջերս Խոյ եւ վաղարշաբաթ համայնքների միավորումը ընտրությունների վրա իր ազդեցությունն է ունեցել։ Մենք հաշվել ենք, թե որ թեկնածուն ինչքան ձայն է ստացել ըստ նախկին վարչատարածքային բաժանման մինչև խոշորացումը։ Օրինակ Մայր Հայաստան կուսակցության թեկնածուն իր ձայների մեծամասնությունը ստացել է Խոյ համայնքից։ ԿՊ-ն ու հաղթանակը վաղարշաբաթում մոտ ձայներ ունեն, իշխող ուժի ձայները շուրջ 700-ով են ավելի, մինչդեռ Խոյում, որտեղ ԿՊ թեկնածու Մեխակյանը 3 տարի համայնքապետ է եղել, իշխող ուժը երկրորդ տեղից 4500 ձայնով ավելի է ստացել։ Հիշեցնեմ, որ այս տարի հունիսին վաղարշաբաթի համայնքապետ Դիանա Գասպարյանի կոռուպցիոն սկանդալի հետևանքով հրաժարականից հետո կառավարությունը որոշեց, որ Խոյը պետք է միանա վաղարշաբաթին։ Ավականուց նոր համայնքապետ ընտրելու փորձերը անձամբ իշխող ուժի ներկայացուցիչները չեզոքացրին։ Թափուրաթորին նշանակվեց Արմավիրի մարզպետ Արգիշտի Մեխակյանը։ Իսկ քաղաքացիական պայմանագրի շտաբում ուրախության աղմկոտ դրսևորումներով էին արձագանքում ամեն անգամ, երբ հերթական տեղամասից արդյունքներն էին ստանում ու իմանում, որ առաջատար են։ Շտաբ գնացած ՏԿ նախարարը հեղափոխության հայտնի բարձրախոսներ ձեռքն առել։ Բացականչում էր, որ ջախջախել են ընդդիմությանը։ Առանց ձեզնից մեկի բացակայությամբ հնարավոր չէր լինի վաղարշաբաթում ջախջախել մեծախոս, մեծաբերան ընդդիմությանը։ Ընդդիմությունից ամենաշատ ձայն հավաքած Սևակ Խաչատրյանը Կիրակի գործընկերոջս հետ զրույցում նշում էր, որ բողոքարկելու են ընտրության արդյունքները, իսկ ջախջախել բառին անդրադառնալով ասում է, ում են ջախջախել վաղարշաբաթցիներին։ ԿՊ-ականները, այսինքն սպասում էին այս վարկյանին, որ ասեին ջախջախել են, ում են ջախջախել, վաղարշաբաթցուն են ջախջախել, վաղարշաբաթցիներն են մեզ ձայն տվել, մեր թիկունքում եղել են վաղարշաբաթցիները, մեր թիմի անդամները վաղարշաբաթցիներն են, գյուղաբնակ մեր Խոյ համայնքի բնակիչները եւ Էջմիածին քաղաքի բնակիչները ում են ջախջախել։ Իրենք շատ շուտով ջախջախվելու են, բայց իրենց անձերն են ջախջախվելու, ոչ թե
վաղաշապացին կամ հայ ժողովուրդը եւ այլն։ Թող մեծ շատ չխոսամ, մանավանդ իրենց նախարարները պորոտախոսությամբ մեջ մի փոքր ոնց որ հայտնի է վերջին շրջանում էլ կարծես շատ ավելի իրենց լեզվին չեն կարողանում տիրություն անել ժողովրդի լեզվով ասած։ Ջախջախել բառը օգտագործում են շատ քպականներ, այս թվում Գևորգ Պապոյանը։ Էկոնոմիկայի նախարարը կարծում է համայնքային ընտրություններում անգամ լրատվամիջոցներին են հաղթել, ինչպես նաև նախկին ղեկավարներին իր բառերով ձևիստներին, Էնդուբիկով Մարթուն, Կտրիչին, Հրապարակ, Ժողովուրդ 168 թերթերին։ Իդեպ հետաքրքիր է, որ 168 ժամը հայտնում է, թե ընդդիմության հաղթանակ դաշինքի թեկնածու Սևակ Խաչատրյանը Պապոյանի հարսանիքի քավորն է եղել։ Հեղափոխական երգով է առավոտը սկսել վարչապետն ու իր հետևությունները ներկայացրել նախօրեին վաղարշապատի ընտրություններից հետո։ Աներկբա աջակցություն ցուցաբերեցիք մեր պետականությունը, անկախությունը, իշխանությունը, ազատությունը ուժեղացնելու քաղաքացիական պայմանագիր կուսակցության ռազմավարությանը։ Ձեր ընտրությամբ կարևոր լիցք տվեցիք մեր սրբության սրբոցը, Մայր Աթոր Սուրբ Էջմիածինը Կտրիչ Ներսիսյանից ազատելու գործընթացին։ Սա նոր կանաչ լույս կվառի վարչապետի առաջ վեհարանը իր բնորոշմամբ ազատելու գործընթացում։ Իմանանք, երբ որ բավարար չափով մաքրված կզգամ ինձ այն ժամանակ։ Ընտրություններից հետո Facebook-յան քաղաքական դաշտում վերլուծության ժամեր էին, ինչու ընդդիմությունը պարտվեց եւ նմանատիպ հարցեր։ Օրինակ ՊԵԿ նախկին նախագահ Դավիթ Անանյանը գրում է, եթե ընդդիմադիր դաշտը մնա մասնատված, ինքնաբավ, անվստահ ու առանց համախմբման, ապա ընտրական գործող համակարգը կրկին կվերարտադրի իշխանությանը։ Սիմոն Հովանիսյան, Reopen Media։ Այսօր Մասիսի ավականու արտահերտ նիստում համայնքի ղեկավար է ընտրվել Նորայր Հակոբյանը, նա ներկայացնում է ընդդիմադիր Դավիթ Համբարձումյան դաշինքը եւ մինչեւ այս զբաղեցնում էր համայնքապետի առաջին տեղակալի պաշտոնը։ ԿՊ նիստին չի մասնակցել, հիշեցնեմ, որ Մասիսի նախկին քաղաքապետ Դավիթ Համբարձումյանը շաբաթներ առաջ դատարանի որոշմամբ ազատազրկվել է 6 տարի 3 ամիս ժամկետով հոկտեմբերի 28-ին Հայաստան ժամանելուն պես նա կալանավորվել էր, դրանից 2 օր հետո ուղերձով հայտնել, թե դիմել է դադարեցնելու ավականու անդամի լիազորությունները։ Համբարձումյանը մեղադրվում է 2018-ի իրադարձությունների ժամանակ ցուցարարների դեմ բռնություն կիրառելու համար։ Թրամփի ուղին քննարկելու համար Երևանում է ԱՄՆ պետքարտուղարի տեղակալը Ալիսոն Հուքերը արդեն հանդիպել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի, արտգործնախարար Արարատ Միրզոյանի եւ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացի հատուկ բանագնաց Ռուբեն Ռուբինյանի հետ ըստ պաշտոնական հաղորդագրության անդրադարձել են տարածաշրջանային վերջին զարգացումներին եւ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Հայաստանում ԱՄՆ դեսպանությունից հայտնում են, որ կողմերը քննարկել են նաեւ հայ-ամերիկյան ռազմավարական գործընկերության հետագա քայլերը Թրամփի ուղի հանուն միջազգային խաղաղության եւ բարգավաճման նախագծի եւ հայ-ամերիկյան հուշագրերի շրջանակում։ Նախատեսվում է զրույց նաեւ անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հետ։ Բաքու-Իսլամաբադ ռազմական համագործակցությունը թևակողում է նոր փուլ։ Պակիստանի վարչապետ Շահբազ Շարիֆը հաստատել է Ադրբեջանի ռազմաօդային ուժերին GF-17 կործանիչների մատակարարման գործընթացը, որը համարվում է Պակիստանի պատմության մեջ ռազմական ավիացիայի ամենախոշոր արտահանման պայմանագիրը։ Օրեր առաջ այդ օդանավերը ներկայացվել էին Բաքվում տեղի ունեցած զորահանդեսին։ Մատակարարումը կիրականացվի մի քանի փուլով, զուգահեռաբար կվերապատրաստվեն թռիչքային եւ տեխնիկական անձնակազմերը։ Ադրբեջանի ռազմաօդային ուժերին 1.6 միլիարդ դոլար արժողությամբ կործանիչների մատակարարման առաջին պայմանագիրը կնքվել է նախորդ տարի։ Այս ամռանը ստորագրվել է եւս 40 միավոր այս տեսակի ինքնաթիռների վերաբերյալ համաձայնագիր։ GF-17-ը 4-րդ սերնդի թեթև կործանիչ է, որը մշակվել է Չինաստանի եւ Պակիստանի համատեղ ուժերով, ոչ պաշտոնական տվյալներով ռուս մասնագետներ են կարևոր դեր խաղացել դրա մշակման գործում։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը անակնկալ կերպով պատրաստակամություն է հայտնել բանակցել Վենեսուելայի նախագահի հետ։ CNN-ը գրում է, որ Ամերիկան ռազմական ռեսուրս չունի Նիկոլաս Մադուրոին տապալելու համար։ Չիլիում 50-ամյա դադարից հետո իշխանության կարող են գալ կոմունիստները, իսկ Իսպանիայում հատուկ գործողության արդյունքում ձերբակալվել է էկվադորցի նարկոբարոն Պիպոն։ Միջազգային լրահոսին հետևում է Դավիթ Գենջոյանը։
Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է Զապորոժիայի մարզում առաջխաղացման եւ 2 բնակավայր գրավելու մասին։ Ի պատասխան ուկրաինական ուժերը հարվածներ են հասցրել Ռուսաստանի տարածքում գտնվող վերամշակման գործարաններին եւ էներգետիկ ենթակառուցվածքներին։ Դոնեցկում շուրջ 5 միլիոն մարդ է մնացել առանց էլեկտրականության։ Գերատեսչությունը հայտնում է, որ մեկ գիշերվա ընթացքում Ռուսաստանի տարբեր շրջաններում խոցվել է 36 ուկրաինական դրոն։ Այս իրադարձությունների ֆոնին Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ օրինագիծ է մշակում Ռուսաստանի հետ բիզնես անող ցանկացած երկրի, հնարավոր է նաև Իրանի դեմ պատժամիջոցներ սահմանելու համար։ ԱՄՆ-ն ակտիվացնում է իր հակաթմրահավեկչական գործողությունները, ինչի մասին են վկայում Խաղաղ օվկիանոսում առերևույթ թմրանյութեր տեղափոխող նավի վրա հասցված հարվածը եւ Ջերալդ Ֆորդ ավիակրի տեղակայումը Կարիբյան ծովում։ Այս ռազմական ակտիվությունը լայնորեն դիտարկվում է որպես Վենեսուելայի նախագահ Նիկոլաս Մադուրոյի վրա ճնշում գործադրելու քայլ, չնայած թմրաշրջանառության դեմ պայքարի մասին պաշտոնական հայտարարություններին։ Վենեսուելան դատապարտել է ռազմական ճնշումը։ Դոնալդ Թրամփը միաժամանակ հայտարարել է, որ բաց է Մադուրոյի հետ քննարկումների համար։ Իսրայելի կողմից Լիբանանի հետ սահմանին կառուցվող պատը վեճերի առիթ է դարձել։ Բեյրութը եւ ՄԱԿ-ը մեղադրում են Իսրայելին կապույտ գիծը հատելու եւ Լիբանանի ինքնիշխանությունը ոտնահարելու մեջ, ինչը իսրայելական կողմը հերքում է։ Այս ֆոնին Գազայի հատվածում չնայած հայտարարված հրադադարին շարունակվում են մարդկային կորուստները։ Դրա ուժի մեջ մտնելուց ի վեր զոհերի թիվը հասել է 266-ի։ Ըստ պաշտոնական տվյալների 2023 թվականի հոկտեմբերից սկսված հակամարտության ընդհանուր զոհերի թիվը գերազանցել է 69400-ը, իսկ վիրավորները 170,000-ը։ Չիլիի նախագահական ընտրությունների առաջին փուլում կոմունիստ տեխնատու Ժանետ Խարան ստանալով ձայների 27%-ը փոքր առավելությամբ հաղթել է, սակայն երկրորդ փուլում կմրցի 24% հավաքած ծայրահեղաչ տեխնատու Խոսե Անտոնիո Կաստի հետ։ Խարան խոստացել է պայքարել կազմակերպված հանցավորության դեմ, վերացնելով բանկային գաղտնիքը եւ խստացնելով միգրացիոն վերահսկողությունը։ Չնայած Խարայի առաջատարությանը երկրորդ փուլի ֆավորիտ է համարվում Կաստը, քանի որ ակնկալվում է, որ աջակողմյան ուժերը կմիավորվեն նրա շուրջ, արտացոլելով Չիլիում եւ Լատինական Ամերիկայում պահպանողական տրամադրությունների աճը։ Էկվադորում ձախողվում է նախագահ Դանիել Նոբոայի նախաձեռնած հանրաքվեն, որով նախատեսվում էր թույլատրել օտարերկրյա ռազմաբազաների վերադարձը կազմակերպված հանցավորության դեմ պայքարելու համար։ Սակայն հենց նույն օրը Էկվադորի եւ Իսպանիայի ոստիկանությունները համատեղ գործողությամբ Իսպանիայում ձերբակալել են երկրի խոշորագույն Լոս Լոբոս նարկոխմբավորման պարագլխին։ Նախագահ Նոբոան Պիպո Մականունով հայտնի Վիլմեր Չավարիայի ձերբակալությունը որակել է որպես կարևորագույն հաջողություն, ընդգծելով հենց այն միջազգային համագործակցության արդյունավետությունը, որի ընդլայնման ուղղված առաջարկը մերժվել էր հանրաքվեով։ Դավիթ Գենջոյան, Ռիոպեն մեդիա։ Մոտենում ենք թողարկման ավարտին, ֆուտբոլից խոսենք, երեկոյան 9-1 հաշվով Պորտուգալիայի հավաքականին զիջելուց հետո Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Եղիշե Մելիքյանն ափսոսանքով է խոսել խաղի ընթացքի մասին, Մելիքյանի կարծիքով պարտությունն անհատական սխալների պատճառով էր եւ տղաներն առայժմ հոգեբանորեն պատրաստ չեն այս մակարդակի խաղերին։ Թեմայի մասին իմ գործընկերը ռեպորտաժ է պատրաստում, որը կարող եք դիտել արդեն մեր երեկոյան գլխավոր թողարկմանը եւ վերջում էլ եղանակի մասին աշնան ջերմ ավարտ է մեզ սպասում առաջիկա 10 օրերին մեր երկրում կլինի արևառած առանց ստեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը նոյեմբերի 18-ին եւ 19-ին կբարձրանա 3-ից 4 աստիճանով, այնուհետև կմնա անփոփոխ, հայտնում է օդերևութաբան Գագիկ Սուրենյանը։ Սիրելի հայրենակիցներ, իսկ այս ժամի լրահոսից այսքանը, Renews-ի գլխավոր թողարկումը 20:00-ին է, եթերում կլինի իմ գործընկեր Դավիթ Սարգսյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ վաղը։ Կհանդիպենք։